Ստեփանակերտում էին ապրում Կրկժան թաղամասում, աշխատում էի հանրապետական բժշկական կենտրոնում որպես ռենտգեն լաբորանտ. Ընտանիքս 7 հոգուց է բաղկացած, ծնողներս են 2 եղբայր, հարսը եւ 1 տարեկան երեխա։ Ստեփանակերտում մեր ընտանիքը բոլորը աշխատում էին, հայրս երկրորդ կարգի հաշման թամ էր, ինքը իր ֆերման ուներ, այդ ձևեր ինքը իր գումարը աշխատում, մայրս հիվանդանոցում էր աշխատում, մանկական հիվանդանոցում այրապետ էր, ես հանրապետական բժշկական կենտրոնում ռենտգեն լաբորանտ եմ եղել, եղբայրս երաժիշտ է եւ բանակում էր աշխատում, փոքր եղբայրը կահույքագործ է, հասցել մանկապարտեզում դաստիարակի աշխատել։ Սեպտեմբերի 18-ին հերթապահության էի, հասա տուն, արդեն 19-ին այդ պայթյունների ձայները լսեցին, միանգամից երեխային մայրիկիս եւ հարսիս հետ ուղարկեցին նկուղ, ես էլ բնականաբար հիվանդանոց։ Եվ վիրավորների մեծ քանակ կար, եւ մի տեղից հարազատներն էին, գալիս էին տեղեկություն իմանալու, բնականաբար մենք չէինք էլ հասցնում շատ ժամանակ իրանց հարցերին պատասխանել, պետք է մի քիչ սպասեին, առաջին հերթին մենք զբաղվում էինք մեր վիրավորներով։ Հայրս, մեկ էլ եղբայրս տանն էին մնում, բայց մի քանի թաղամաս վերև թուրքերն էին այնտեղ արդեն, հենց առաջի 2 օրը իրանք արդեն այնտեղ էին, բայց մերոնք մնացել էին այնտեղ, մեքենաները դեպի Շուշի բարձրանում էին անընդհատ, մեծ հոսքեր մեքենաների, իրար հետևից տենց շարժվում էին արդեն դեպի Հայաստան։ 24-ին գնացի մեր թաղամասը վերջի անգամ, տունը նկարեցի, դուրս եկա, ես ճիշտ չեմ տեսել իրանց թուրքերին, մենակ ձայներն էի լսում, մի քանի տղամարդ էի մնացել Կրկժան թաղամասում, հայրս չէր ուզում դուրս գալ, եղբայրս հետ ուզում էր մնալ, մենք չթողեցինք, ստիպեցինք, որ պետք է մեր հետ դուրս գա, դե բնակ տեսանք, որ արդեն բոլորը դուրս են գալիս ստիպված, մենք էլ սաղի հետ միասին դուրս եկանք, շատ ծանր տարանք այդ փաստը, որ պետք է լքենք, գերեզմաներ ունեինք, ամեն ինչ ունեինք այնտեղ, եւ պապան ֆերմա ուներ, տունը բան ամեն ինչ թողած, ինքները որբեր մեծացել, սաղ իր ուժերով էր այդքանը կառուցել։ Սեպտեմբերի 25-ին ենք դուրս եկել, 24-ին վերջի անգամ գնացի տուն, ընդամենը մի շոր մեր հակներ, մի ձեռքի շոր վերցրեցինք, այդ ուրիշ ոչ մի բան չվերցրեցինք, ամեն ինչ ունեինք տանը, բայց ոչ մի բան չկարողացանք վերցնել, մեր մեքենանով ենք դուրս եկել, ժամը 10-ի կողմերը դուրս եկանք քաղաքից, 28 ժամում Գորիս հասանք։ Մենք արդեն երևի չհասած հակարի կամուրջն էինք, որ ընկերուհիս մեզ գրուպա ունենք հիվանդանոցի Viber-ը, որ գալասավայ ուղարկեց, որ խնդրում եմ ով կարող է ու այստեղ է հասնի, որովհետև բենզալացական այդ պայթունը տեղի ունեցել, մեծ քանակի վիրավորներ ունենք, որ օգնություն է պետք, թե դեղի առումով, թե մարդկային, ճիշտ է, ուզում էի վերադառնալ, բայց ուղղակի արդեն շատ ճանապարհ էինք անցել, համել պրոբկաները շատ է, չկարողացա, ճիշտն ասած միջև հակարի կամուրջը իրան շատ հանգիստ էին պահել, հակարի կամուրջում ոչ մի փաստաթուղթ կոնկրետ մեզանից չստուգեցին, բայց հորիցը ստուգեցին, քանի որ ինքը 92 թվի պատերազմի մասնակից էր, իրան ասացին, որ պետք է մեքենայից իջնի ու նկարվի կամերաների տակ, նկարվեց, հետո թևատակերից բռնեցին, տարան իրանց կողքը ու սկսեցին ծեծել, որ պետք է դուք 92 թվի մասնակից եք, դուք տերորիստ եք, պետք է մեր ուզած ձևով հարցազրույց տաք, թե չէ մենք ձեզ կամ կսպանեք, կամ կմորթեք, ոնց եք ուզում, հայրս էլ ասաց, ոնց ձեզ հարմար է, ինչ ուզում եք արա կանեք, ճիշտ է, ինքը 92 թվի կրվի մասնակից է, բայց կոնկրետ Խոջալու ջարդերին չի մասնակցել, բա հարցրեցին որտեղ ես մնում, բնականաբար չասեց թաղամասը, թե չէ իրան գիտեին արդեն, տենց ծեծեցին, որ պետք է ասես Ստեփանակերտ չէ, Խանքենդի է, որ դու էլի հետ ես գալու, մեր հետ լավ էր ապրելը, ու տենց, հետո արդեն մի ժամից հետո բաց թողեցին, սկզբից որ հորս տարան, եղբայրիս իր հետ էր, այն մեր մյուս մեքենայով, ադրբեջանցին ասել է ինչ եք անում, ատրճանակը ցույց տվեց, բա գնա այստեղից, հետո այն մյուս եղբայրիս էլ մոտիկացավ, արդեն երկուսով կամուրջը անցան եղբայրներս, հետո փորձում են հետ վերադառնալ, պարզել ինչ է կատարվում, ռուսներին ասեցին ինչ է կատարվում, ասեց մի մոտիկացի կարող է ձեզ բռնեն տանեմ, մենք ոչ մի բան չենք կարողանել, մենք դիմեցինք Կարմիր Խաչին, Ստեփանակերտի, ասացի մենք ոչ մեկի անվտանգությունը չենք ապահովում, մենք ասել ենք, որ դուք պետք է գնաք հասնեք, մենք ոչ մեկին չենք ապահովում,
Հետո գորիսի կարմիր խաչը զագեցինք, բայց չգիտեմ ոնց բաց թողեցին։ Մենք մտածում ենք, որ վերջ պետք է տանեն արդեն իրան, որտեղ մեկ մի ժամ, ժամ 10 րոպե սպասում էինք, հետո տեսա, որ բաց են թողել արդեն ծեծած վիճակում, հասան գորիս, այնտեղ տարանք հիվանդանոց, ստուգեցինք, ամեն ինչ նորմալ էր, ուղղակի ճնշումներ բարձրացել եւ շաքարը։ Մեզ ծանոթի տան դիմավորեցին գորիսում։ Շատ լավ ընդունել են, շատ լավ պահել են, գիշերը այդտեղ ենք անցկացրել, հետո հասանք հաջորդ օրը Երևան։ Այդտեղ դիմեցինք սոցապ, ուղարկեցին Արագած հյուրանոցը։ Մի քանի օր մնացինք այդտեղ, միջև տուն գտանք մեր համար։ Հյուրանոցում էլ շատ լավ պահեցին, ամեն ձև շատ գոհ ենք, շնորհակալ ենք։ Փորձում ենք բոլորս աշխատանք գտնել, որովհետև առանց աշխատանք այստեղ ապրելը շատ դժվար կլինի։ Դրա համար էլ դուրս եկանք, որպեսզի աշխատանք գտնենք։ Facebook-ով շատ տարբերակներ կային, գտանք, այտենց տանտիրոջ հետ խոսացինք, լավ մարդ դուրս եկավ, տունը տրամադրեց մեզ։ Տունը գտել ենք Մոնումենտ թաղամասում, տանը ապրելու համար նախնական ամեն ինչ կար, ճիշտ է, լեժանկաների կարիք ունեինք, տանը կար, մեկը կոտրվածք է, մեկը ոչինչ։ Բայց դեռ ապրում ենք, էլի երեխայի համար մահճակալի կարիք կար, դեռ դիմել ենք, բայց չենք ստացել ոչ մի տեղից, ոչ մի բան։ Ես եմ փորձում աշխատանք գտնել, հիմա փորձաշրջան եմ անցնում օրոցքաբանական հիվանդանոցում, ու եղբայրս է գործ գտել, կահույքագործ է ինքը։ Այդ է հիմնականում եղբայրս է աշխատում այս պահի դրությամբ, մենակ ինքը, նա մնացածը փորձում են աշխատանք գտնել։ 100,000 դրամները ստացել ենք, 50,000 դրամները չենք ստացել։ Օգնություն ստացել ենք Ռուսաստանի քաղաքացիներն ուղարկել հայ համայնքը։ Այդտեղից ենք ստացել սնունդ եւ երեխային կալյասկա։ Ուրիշ ոչ մի տեղից, ոչ մի տեսակի օգնություն չենք ստացել։ Արդեն վախ կա մեջներս։ Կառուցենք, էլի նորից թողենք գնանք, այդ շատ դժվար է։ Մայրս էլ ինքը Բաքվի փախստական է, հիմա նորից էլի փախստական դառավ։ Գոնե եթե բնակարան լինի, ոչ չտանք, մնացածը հեշտ կլինի, ստվում է մեր համար։ Շատ կուզենայինք վերադառնալ, բայց եթե ադրբեջանցի չլինի այնտեղ, որովհետև մենք շատ ենք սիրում Արցախը։ Ադրբեջանցիների հետ ապրելը անհնարին է, որովհետև իրանք ոչ մի բան չեն խնայում, երեխա մորթ են, մտնեն տուն, չգիտեմ, կանանց բռնաբար են, ամեն ինչ լսել ենք, մեծերից ամեն ինչ լսել ենք։ Դրա համար ադրբեջանցիների հետ ապրելը ուղղակի անհնար է։